Այսօր էլ նույն մեղադրական շեշտադրումներով փորձ է արվում Կասկածի տակ առնել Սուրբ Էջմիածնի և եկեղեցու հեղինակությունն ու իշխանությունը։ Ոմանք փորձում են խեղաթյուրել եկեղեցու առաքելությունը, եկեղեցին դարձնել սեփական ջունը բռնումների մատանը, փորձում են ոչ թե ծառայել եկեղեցուն, այլ եկեղեցին ծառայեցնել իրենց հիվանդակին պատկերացումներին։ Ոմանք խեղված պատկերացումներում եկեղեցու առաքելությունը պիտի սահմանափակվի բացառապես ծիսակատարություններով և կրոնական խնդիրներով։ Եկեղեցուց պահանջել հեռու մնալ հանրային մտահոգություն առաջացնող խնդիրների արձակումից նշանակում է բացահայտել սեփական տկիտությունը, նշանակում է պատկերացում բացարձակապես ունենալ եկեղեցու էության, նրա կոչման և նրա պատմական առաքելության վերաբերյալ։ Եկեղեցու առաքելությունը ներառում է հասարակական կյանքի անխտիր բոլոր ոլորտները և բոլոր խնդիրները։ Չկա մի հարց, ուր եկեղեցին զրկված է իր դիրքորոշումներն ու տեսակետները արտահայտելու իրավունքից։ Եկեղեցին, եկեղեցականությունը և Քրիստոսին հավատացող յուրաքանչյուր անձ կաշխանված է միայն և միայն Աստուծո խոսքով և Աստուծո պատվիրաններով։